իշխանությունները հաճախ խոսում են սահմանից որոնք դեպի Խոզնավարի հատված են գնում, դեպի Սևլիջ են գնում, հատվածներ կա, եթե մենք 3 կիլոմետր հետ ենք քաշում, ադրբեջանցիները հայտնվում են ոչ միայն հայկական բնակավայրերում, այս բարակայում մենք հետ ենք քաշում մեր բնակավայրից, մենք հետ ենք քաշում նաև մեր կոմունիկացիաներից. Հիմա երկրորդ խնդիրն է այստեղ առաջանում. Մենք տեսել ենք, որ այս ընթացքում ադրբեջանական զորքերը տարբեր օպերացիաների, հարձակումների, ագրեսիայի արդյունքում անարգել ելումուտ են ապահովում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում։ Հիմա պատկերացրեք իրավիճակ, որ ստեղծված իրավիճակում մենք ևս 3 կիլոմետր պայմանական հետ ենք քաշում մեր մեծ թվով բնակավայրերից, կոմունիկացիաներից, որոնք ստանում են օրինակ չեզո գոտու կարգավիճակ, իսկ ու վերահասկելու ադրբեջանական հաջորդ ագրեսիան։ Այսինքն ու՞ր ենք միջև հետ քաշում, որն է դա տրամաբանություն, եթե մենք համարում ենք, որ Ադրբեջանը գտնվում է մեր սուվերեն տարածքում, որն է իմաստը, մենք մեր հատվածում 3 կիլոմետր զիջենք և հետքայլ կատարենք։ Իրականությամբ սա որևէ տրամաբանություն չունի, իշխանությունը փորձում է ցույց տալ, թե ջանքեր է գործադրում իրավիճակը շփկելու կամ հետ բերելու, բայց մեզ գլորում է շատ ավելի վատ վիճակը։ Ես արդեն նշեցի, որ քանի որ առաջնագիծը հետ պատերազմյան իրավիճակով անցնում է այնպիսի բնակավայրերով, որտեղ մեր մի շարք բնակավայրեր հայտնվել են սահմանամերձի կարգավիճակում, օրինակ նոյեմբերի 9-ի հայտնի փաստաթղթի ստորագրումից հետո, Խաշաթաղի և Քարվաճարի հանձնումից հետո սահմանամերձի բնակավայրի կարգավիճակ են ստացել Հայաստանի Հանրապետության Սյունիքի, Գեղարքունիքի, Վայոցորի մի շարք բնակավայրեր։ Եվ այս իրավիճակում ևս 1-2 կիլոմետր հետ գնալը ոչ մի կորուստ է զուտ հողի, այսինքն մեր համար ամենաթանկ համարվող արժեքի մասով, այսինքն մեր հայրենիքի կորուստի առումով, այլ խնդիրը նաև ռազմավարական և ռազմական տեսանյունից։ Այսինքն այս իշխանությունը կամ ստացվում է, որ չի, այսպես ասեմ, գնահատել դրանից բխող Հայաստանի համար ստեղծող նոր սպառանլիքները, կամ որ շատ ավելի հավանական է, գիտակցաբար գնում է նոր կորուստների, նոր զիջումների, որի գինը բնականաբար վճարելու է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի, անկախ նրանից, թե մեր քաղաքացին ապրում է Գյումրիում, ապրում է Երևանում, թե ապրում է Սյունիքի որևէ բնակավայրում։ Ինչ-որ սպառնալի դիտակ չեն մնալու այդ անձինքով շարունակելու են համայնքներում ապրեն, եթե ապրեն։ Եթե ես խոսում եմ չգնահատված կամ նպատակողված սպառանլիքների մասին, բնականաբար առաջին հերթին նկատում եմ այն մարդկանց, որոնց կյանքը արդեն իսկ 44-օրյա պատերազմից հետո վերածվել է դժոխքի, և Հայաստանի իշխանությունների այս քայլերը այդ դժոխքը սարքում է սերիական ինչ-որ դժոխքի։